Մնաց 2 օր ծնունդս գա, ուզում եմ ծննդիս նվեր անեք, էլի։ YouTube-ի բաժանորդները դառնան 100 000։ Բարեկամներս, հարգանքներս, մենք հիմա գտնվում ենք Նորագավթում։ Նորագավիթն է, չէ՞ Վարդան։ Նորագավթում ենք եւ գնում ենք դեպի Իննեսա Garden ռեստորանային համալիր, որտեղ շատ հարգված անձնավորության ծննդյան օրն է։ Տիկին Զեմֆիրայի ծննդյան օրն է եւ նրա փեսան Աշոտը, Անուշ աղբերը, դստերը Արմինեի հետ միասին որոշել են Զոնքանջ մայրիկին եւ սիրված մայրիկին շնորհավորել, ոգեշնչել, ցույց տալ սերն ու հարգանքը, կարոտը։ Կարոտել են, որովհետեւ նրանք ԱՄՆ-ում են, ընկերներ։ ԱՄՆ-ից շատ են կարոտել արդեն իրենց մայրիկին, հետեւաբար այսօր մենք այդ կարոտը պետք է ինչ-որ չափով փորձենք փարատել, որպեսզի ամեն ինչ շատ լավ լինի։ Հիմա մենք հասանք այն տեղանքին, որտեղ շատ շուտով պետք է կառուցեն կամ կամուրջ, կամ դնեն լուսացույց, որ այս երթևեկությանը տեր կանգնեն։ Այստեղ երթևեկությունը բավականին ծանր իրավիճակում է, չկա լուսացույց, չկա նաև կամուրջ, որը կկապի հյուսիս-հարավին այս հատվածը ու այստեղ այսքան մեքենաներ չեն հավաքվի իրար գլուխ։ Շատ բարդ է այստեղից միանգամից գնալ Խարբերդ։ Հետևաբար այս բարդության մեջ մենք կարող ենք վթարի մեջ հայտնվել, եթե ուշադիր չլինես։ Հիմա մենք կամաց-կամաց առաջանում ենք 3 հոսքագիծ երթուղի ունեցող ճանապարհի, որտեղից մեքենաները անդադար գալիս են դեպի քաղաք։ Այստեղ պետք է լինի կամուրջ, որ այս հարցը լուծվի, որ Խարբերդ գնացողներն էլ անվտանգ հատեն ճանապարհը գնան։ Ահա, արդեն մի րոպե, 2 րոպե կանգնեցինք ուղղակի հենց այնպես, որովհետև չկա կամուրջ։ Որ կամուրջ լիներ չենք կանգնի, միանգամից կգնայինք։ Եվ հասանք Ինեսա մարկետի մոտ, Ինեսա սուպերմարկետի մոտ, որտեղից մենք ձախ ենք անելու եւ գնանք համանուն ռեստորան, որտեղ հավաքվել են սիրված մարդիկ, սիրված մարդու ծննդյան օր նշելու համար։ Մուտք են գործում օրենքով։ Սիրելի թոռնուհիներն էլ տատիկին ջերմագին շնորհավորանքներ են ուղարկում, Ինեսան եւ Յաննան, չէ, Յաննան եւ Նարեն։ Նարեն եւ Յաննան, երկու քույրիկ, երկու գեղեցկուհի տատիկին ուրախ-ուրախ շնորհավորում են, մաղթում են առողջություն, սեր, երջանկություն, երկար տարիների կյանք, որ նրանք ԱՄՆ-ից գան ու գրկեն տատիկին։ Հիմա ընկերներ մենք բարձրանում ենք, այստեղ մտ խանութ կար, ես հիշում եմ, խանութի անունը տարբերվող էր, ոնց որ Հովհաննես էր, Հովո խանութ էր, հա։ Հա, այս խանութը լկայն, էս էր, չէ, էսի, չէ, AMG-ն է ախպերս, GM-ն է ախպերս։ Այստեղ լավ զապչաստներ կա, թանկնոց ավտոների։ Սա էս խանութներ ոնց որ լկայն տենա։ Ինչա գրած։ Չէ, էս գարեջուրն է, կայնի։ Գարեջուր, չէ, նայ վերևի խանութի անունը ոնց որ Հովո էր։ Տենանք, չէ, էս ծակ խանութ է, մի րոպե։ Ախպերը ստեր է, սա աչքի վրա պետք է մի տեղ լինի։ Վան։ Հենա, Ինեսա Garden-ը երևում, հա։ Չէ, ուրեմն մի ճամփետ եմ խառնել, ախպեր, Հովո կար, բայց։ Հա, հեսա, էսի խանութի անունը որ կարդանք։ Մշո Մառան հացատուն, աջ ենք անում գնանք Garden-ի կողմ։ Տես։ Ստե չես եկե՞լ։ Ուրեմն Հովոյի հետ եմ եկել։ Հա, էլի Հովոյի հետ եմ վերջին օրը տեր, որ պետք է ծառայություն ավարտեիր գայիր, ախպեր, ստից էլ Գորիս են գնացել մի անգամից հիշա։ Հիշեր եմ, ախպեր։ Որա, բայց ոնց որ մարդ չկա, է։ Չէ, կա։ Բայց հիմա մնում է դուրս եմ արդեն, ճշտ ենք։ Արա դեպի ներս էլ է գնում ջոգիր։ Հա, էլի։ Տիկին Զեմֆիրայի ծննդյան օրն է այսօր։ Հավաքվել են, նշում են Ինեսա Garden-ում։ Բայց Ինեսա Garden է, չէ՞։ Ինեսա Greek Garden։ Հա, ախպերս։ 15-ը։ Քանի հոգով են։ Ապա մի հատ ծնունդ ա ստե։ Երևի այդ մերոնք են, ախպեր։ Երևի չէ թե Դե կետամ կճշտեմ կմտնեմ, ախպեր, ոչ որ դեն։ Էս երաժշտություն միացած էր ընդ։ Ա ոչինչ կճշտենք, կլինի, կլինի, չէ կպռենք, զատնիկը հելնենք։ Որը բավականին մեծ գարդեն է, բայց ես չգիտեի, որ սես մեծ է։ Իմ արև չգիտեի, նոր եմ իմացել։ Քո անունը ի՞նչ է։ Անունը։ Name-ը, հա։ Ճիշտ եմ, չէ՞ եկե։ Ես զգում էի։ Բարև ձեզ, հարգելի հավաքվածներ, նա ջիջարով ծափեր տվեք, էլի, լը տենանք ուրախանում ենք։ Դուք մեր տիկին Զեմֆիրան եք, Հոբելյարի հայացքով կանգնացեք, միանգամից երևում է։ Ես գիտեք ձեզ ինչքան շատ են սիրում։ Գիտեք, հա։ Հա։ Այո։ Լավ է, ուրեմն որ գիտեք, հիմա սիրող, եթե բոլոր սիրողները հավաքվեին, մի շատ մեծ ռեստորան էր պետք լինելու, որ բոլորը գային։ Դրա համար իմացեք այդ մասին, բայց մենք եկել ենք այնպես մարդկանց կողմից, որ ստեղ էլ կտեղավորվեն, ուղղակի հեռու են, չեն եկել, բայց շատ են սիրում ձեզ։ Մանավանդ մեկը կա, այնքան շատ է սիրում։ Բա, գիտեք ով է այդ մեկը։ Հա։ Արմինե։ Չէ, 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 բա, բա է լավ։ Հա, ով ասաց։ Մալադեց։ Փեսան Աշոտը շատ-շատ սիրում, ասում է, զունքաշ մայրիկիս կտանես, այնքան կուրախացնես, որտեղ մենք իրան շատ ենք սիրում, որ առողջ լինի, լավ լինի։ Աշոտը, Արմինեն, Յաննան եւ Նարեն։ Նարեն։ Նարեն, Յաննան եւ Նարեն։ Ձեզ շատ-շատ սիրում են։ Մի հատ լավ երազանք պահեք։ Փչեք թող կատարվի ու որ զավակդ մեծ ափսոսում, հա։ Էս ուրախացել եք, չէ՞։ Հիմա ուրախ եք, հա։ Էս դրա համար ենք եկել։ Դե վերցրեք քաղցրությունը, ձեզ քաղցրություն ենք բերել։ Եվ բերել ենք ծաղիկներ, որ ուզում ենք ով նվիրի։ Սեր, սերը, սերը, հա։ Սերն է, հա։ Սերն է ձեր, հա։ Ձեր կյանքի կեսն է։ Նկարում է, է։ Դուր ես նկարեմ, դու նվիրի։ Էսի պահի ախպեր։ Բայց լսի, բան արա, էլի, պաչելու ես, չէ՞։ Այդ տորթը մի տեղ դիր, որ ջիջարով կարանա գրկել, թե չէ տորթը ձեր արանքում կմնա կխանգարի, ես սիրում կազմակերպել։ Դու քո օրերն ես մեզ նվիրել, մեր երազների։ Ու հարգանք ենք ձեզ բերել, շատ կարոտել են, ձեզ շատ սիրում են, քեզ էլ են շատ սիրում։ Աշոտ փեսան, դու իրա մեծ ախպերն ես։ Նոր աներ, բան, էլի։ Շատ է քեզ սիրում, հետո զոնքանջ մայրիկին, ու շնորհակալ է ձեզ, տես լավ աղջիկ իրան տալու համար։ Հա։ Դե լավ լինեք, բարձր տրամադրություն ձեզ, դե քեֆ արեք, ուրախացեք։ Մեր զինվորին անփորձանք ծառայություն, հեռախոսից վրա տենում եմ, էլի, հա։ Դե ձեզ լավ որ բարձր տրամադրություն։ Միշտ այսպես ժպտալու առիթներ ունենաք, ուրախ լինեք։ Իսկ մենք գնանք։ Հուսանք Աշոտ փեսան գոհ կլինի, բայց Ինեսա Գարդենը շատ սիրուն է։ Հիմա դու էլ էիր փեսա։ Տղեկն եք, հա, ձեր ախպերն է, էլ հո փեսան չի, ձեր ախպերն է, հա, ընկերն է ձեր, հետո նոր փեսան։ Ախպեր չէ, անուշ արեք, մենք գնանք։ Շատ շնորհակալ եմ ջերմ դիմավորելու համար, առողջ ելնեք, լավ ելնեք, մենք էլ ելանք։ Բարեկամ, քեզանից էլ շատ շնորհակալ գոհ, հեռանում ենք։ Որ սիրուն է, բայց Ինեսա Գարդենը։ Կհամենաք, ես այն մեծ զալն է եկել, ստե չէ եկել։ Հա, ես գիտեմ։ Այսքան սիրուն բան սարքողը հաստատ լավ հաց կտա։ Հարմար փաթեթներ ունեք։ Հարմար փաթեթներ ունեք։ Ինչքանից սկսած։ Ինչքանից սկսած։ Հա, էդի մենեջեր բան պետք է ասի, չէ։ Դե լավ, թո զանգեն էլի Ինեսայի Գարդենի համարը կա հաստատ։ Բարի օր ձեզ։ Բարեկամներ, մենք գնում ենք, դուք լայքում եք։ Որ լայքում եք, բաժանորդագրվում եք, ասեմ ձեզ։ Մնաց երկու օր ծննդս գա, ուզում եմ ծննդից նվեր անեք, էլի։ YouTube-ի բաժանորդները դառնան 100 000։ Ես համեստ ցանկություններ ունեմ։ Ախպեր, համեստ չի ցանկությունն ես։ Ոնց էլ ծամածռում ես, հա, ինչ նվեր չեն անի, ամեն մեկ այսքան վաղ որ նայելա չի բաժանորդագրվե YouTube-ին։ Ու ասենք այս անգամ նայի ու գցի բռնի, որ հա, նվեր անենք այս տղուն։ Բաժանորդագրվենք։ Ցանկությունը ուզում ես քեզնից անել։ Դե, Սանասար, Բաղդասար։ Էլանք։